Արսեն Վարդանյան, թատրոնի ռեժիսոր, դերասան, Կորներ հեռուստատեսային ծրագրի գլխավոր խմբագիր։ Երևանի Գեղարվեստա-Թատերական ինստիտուտի դերասանական և ռեժիսորական ֆակուլտետներն ավարտելուց հետո Արսեն Վարդանյանը համարյա 30 տարի աշխատել է Երևանի Պատանի հանդիսատեսի թատրոնում որպես բեմադրող ռեժիսոր և դերասան։ Այդ տարիների ընթացքում բեմադրել է հայ, ռուս, եվրոպական և ամերիկյան հեղինակների բազմաթիվ պիեսներ, այդ թվում երաժշտական ներկայացումներ, հայ և այլ ժողովրդների հեքիաթներ։ Նույն տարիներին աշխատել է նաև Թատերական ինստիտուտում որպես դասախոս և ուսումնական թատրոնի տնորեն։ 1995 թվականին անցել է աշխատանքի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում որպես մշակույթի բաժնի ավագ սպա։ Հայաստանի զինված ուժերում գերազանց աշխատանքի համար արժանացել է Պաշտպանության նախարարի պատվոգրերի եւ այլ պարգևների։ Այնուհետև հրավիրվել է աշխատանքի Հայաստանի Հանրապետության Պետական Ֆիլհարմոնիայում գլխավոր ռեժիսորի պատասխանատու պաշտոնին։ Այդ տարիներին Արսեն Վարդանյանը կազմակերպել եւ անցկացրել է հարյուրավոր համերգներ, շոուներ, հանրապետական նշանակության խոշոր մշակութային միջոցառումներ։ Հանդիսացել է Հայաստան Սփյուռք համաժողովների մշակութային ծրագրերի գլխավոր կազմակերպիչներից մեկը, բեմադրել է բազմամարդ թատերական համերգային հանդիսություններ Սարդարապատի հուշահամալիրում, Երևանի կենտրոնական հրապարակներում, Սպենդիարյանի անվան օպերային թատրոնի և այլ բեմերում։ 2004 թվականին տեղափոխվելով Լոս Անջելես, Արսեն Վարդանյանը հիմնադրել է դերասանական դպրոց, որում ուսանել են մի քանի տասնյակ երեխաներ և երիտասարդներ։ Թատերական դպրոցի սաների ուժերով բեմադրվել են Բրազիլիայի Գանձը, Շվարցի հեքիաթ կորսված ժամանակի մասին, Մանուշիկը և կախարդները, Երկարագուլպա Պեպին, Ամանորյա արկածներ ներկայացումները, որ հաջողությամբ ցուցադրվել են Գլենդելի տարբեր դահլիճներում։ Ներկայումս համազգայինի Լոս Անջելեսյան մասնաճյուղի հրավերով Արսեն Վարդանյանը սկսել է թատերախումբ հավաքել նոր հայկական թատրոն հիմնելու նպատակով։ Բեղմնավոր է Արսեն Վարդանյանի աշխատանքը նաև հեռուստատեսությունում։ Նա հանդիսանում է ARTN հեռուստաընկերության բարձր վարկանիշ ունեցող Կորներ ծրագրի գլխավոր խմբագիրն ու բազմաթիվ հաղորդաշարերի հեղինակը։ Հաճախ հայտնվում է հեռուստացույցների էկրաններին որպես հաղորդավար։